Աղբատկայարանն է, որտեղ 4 ընտանիք է ապրում։ Մայիսին տեղի ունեցած աղետի օրը դեպետկետի ջրերը հասել ու վնասել են նաև այստեղ ապրող ընտանիքների տնամերձ այգիները։ Հեղեղաջրերը քշել են բազմաթիվ մրգատու ծառեր, այգիները պատել տիղմով ու տարատեսակ աղբով։ Այգը շատ ծառ է գործել, շատ ծառ։ Տակարի ծառ, խնձորի ծառ, ես ասեմ խաղողի ծառ, զիտերի ծառ, շատ բան, ես դե ոչ բան չտվին, ես ասին չի հասնում։ Տներին վնաս չի եղել, բայց նասոսը, շլանգը քշել տարելա, ու դրանում որ ոչ մի փոխադություն, ոչ մի բան։ Բացի այն, որ վնասվել են այգիները, գետը քշել է նաև հաղպատկայարան տանող միակ հետիոտնային կամուրջը։ Այժմ գլխավոր ճանապարհ հասնելու համար տեղի ապրողները քայլում են կրկնակի անգամ։ Սա հատկապես անհանգստացնում է ամեն օր աշխատանքի գնացողներին։ Ամենակարևորը կամուրջը, որ ամեն օր գնում գալիս ենք Լուսինե ջան, հատկապես ես, Սուրոն, որ ամենօրյա աշխատողները մենք ենք, բացի շաբաթ կիրակի։ 10-20 րոպե գնում քայլում ենք, որ հասնում ենք ընդի, այդ մոսն ենք հասնում հեռվի, իսկ ես մոտիկ էր մեզ, 3-4 րոպեմ տեղ ենք հասնում, այդքան շատ մեծ բան էլ չի պետք է, մեզ ընդքան հասնելու տեղը լի, ոտի ճամփալի հերիքը։ Վնասվել է նաև ջրատար խողովակներից մեկը, հիմա 4 տնտեսությանը ջուր մատակարարող ծորակը մեկն է, որը հազիվ է բավականացնում։ Այն ջուրն էլ ոնց արաղից մի քիչ վարար, 4 ընտանիքով դեհ հարմարված մնում ենք։ Բնակիչների փոխանցման Պալավերդու համայնքապետարանից եկել գույքագրել են վնասները։ Այստեղ է եկել նաև համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանը։ Վերջինս բնակիչներին ասել է, որ կամուրջը կվերականգնեն, բայց ժամկետներ չի նշել։ Ասավ կսարքեն, քաղաքապետն եկել է նույն ձևի հենց այստեղ։ Կսարքեն, բայց չի ասել, մի տարուց, մի ամսից, երկու ամսից, մենակ ասել է կսարքեն, այդքան բան։ Լավ կլեր սարքեին, հույս են տալել, դեռ չկա ոչ մի բան, առաջխաղացում չկա, հեռու ճամփով, այն ճամփ էլ է քանդվում, կա եկել է այդ ճամփով, երևի նկատեցիք ասֆալտը քանդվում, հետ էլ է սարքելու, գերեզմանների հետ կամուրջից այս կողմ որ կա։ Ինչ վերաբերում է այգիներին հասցված վնասներին, ապա համայնքապետարանից բնակիչներին տեղեկացրել են, որ փոխհատուցում չի լինելու։ Ոչ մի բան չեն տվել, ասում են չի հասնում, սկզբից ասեց հա, հասնում ամեն ինչ կանենք, եկան իրան գրիվ քաղաքագլուխն է կամ մտեք արավ իրավոտով ապրինա, իրավոտով մտեք արավ շաստվին կեսա, այնա, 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 ինչ որ պետքն էր, ասեցին կերյան, բայց ոչ մի բան չի ելել, հետո ընդեղ գրեցին, հեսա ինչ քանի ծառա գնացել, ինչ ճաղոնց հեղա, հետ էլ եք ասել, ու չի տվեցին, վերջում զանգ տվեցին, որ դե ոչ մի բան չի հասնում ձեզ, պատճառը չի ասում, պատճառը չի ասում, թե վերևից ա, թե ներքևից ա, ինչ ա, ոնց ա, մեզ տեղից պատասխանեցին, որ ոչ մի բան չի հասնում ձեզ։ Հաղպատկայարանում մեզ նաև ասացին, որ իրենք աղետի օրերին 7 օր շրջափակման մեջ են եղել, այդ ընթացքում մի անգամ փրկարարները իրենց սնունդ են հասցրել, իսկ հետո նրանք որևէ աջակցություն չեն ստացել ոչ պետական և ոչ էլ անհատների կամ բարեգործական կազմակերպությունների կողմից։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։